Պարոն Հարությունյան, հայտնի է, որ Նիկոլ Փաշինյանը գալով իշխանություն մշտապես նշել է, որ իր պայքարը լինելու է կոռուպցիայի դեմ, բայց օրերս հայտնի դարձավ, որ առողջապահության փոխնախարարը կաշառք վերցնելու գործով ԱԱՑ-ում է հայտնվել, այնուհետև կարծեմ արդեն կալանքի տակ է գտնվում։ Ձեր կարծիքը այս հարցի վերաբերյալ։ Ձեր ակումբը նաև ասել է, որ օդում պտտվողների համաձայն Հայաստանի թիմի կոռուպցիոները Նիկոլ Փաշինյանն է, իսկ մնացած ընդհանրապես սեվագրություններին և, ինչպես ասում են, շատ փոքր մարդիկ են այսօր, նույն եթե ցիտում ենք Նիկոլ Փաշինյանը, որ ասում են, որ ճամպոտներով գումարը տանում են Ձեր Սարգսյանին, հիմա այսօր ես չգիտեմ ինչպես են տանում, բայց համենց այդ Նիկոլ Փաշինյանին կամ այդ գումարը ուր է, որովհետև ինչ-որ տեղ այդ գումարը չկորեց, հասկանում եք, այդ մարդիկ էլի աշխատում են, այդ մարդիկ էլի ինչ-որ հարստանում են, բայց այդ գումարը այդ բյուջեն չի հարստանում, իր ասելով էլ ամեն ինչ օրենքի սահմաններում է։ Իսկ նման մարդիկ, որոնք ասենքն ինչ-որ ձևով հայտնվել են կառավարման համակարգում, նկատի ունեմ են փոխնայել, գայթակղությունների իհարկե կարող են և չդիմանալ, որովհետև ի վերջո Հայաստանը փոքր այդ օդում պտտվող լուրերը նաև իրենց էլ են հասնում, իրենք հասկանում են, թե ամենավերևում կարող են, ինչու իրենք չեն կարող, ինչպես ասում են, հայկական դարձվածք ընտանիք են պահում։ Այնպես որ շատ հնարավոր է, ուղղակի չեմ ուզենա այստեղ կոնկրետ խորանալ, որովհետև տեղեկացվածություն շատ չունեմ, տեղեկացված չեմ, բայց այն հանգամանքը հենց մենակ, որ Դավիթ Սանասարյանը, որը դի այսպես ասած որպես սիմվոլ լիներ հակակոռուպցիոն պայքարի և իր համակարգում համաձայն ԱԱՑ-ի տվյալների, այսինքն կոռուպցիոները հանգրվանել, այդ արդեն ասում ամեն ինչ ասում է, բայց այդտեղ ամեն ինչի, այսպես ասում են, ձուկը գլխից է հոտում, հիմա վերևում հաստատ ինչ-որ բան, ինչ-որ տեղ այն չի, թե չէ, եթե այդ մարդիկ տեսնեին, որ ամեն ինչ կատարվում է այնպես, որ բոլորը մաքուր են աշխատում, ամենահետևից չեմ կարծում, բայց իհարկե մենք նաև չենք հասկանում, թե ինչ սկզբունքով Նիկոլ Փաշինյանը կադրեր, այսպես ասած նշանակում, որտեղ սկզբնական շրջանում դա ռեզյումեի մեջ, ասենք, իր կողքից քայլելն էր նշված, կամ ասենք պզել, ասենք ինչ-որ փողոց փակելը, իսկ հետո հիմա չգիտեմ արդեն խնամի բարեկամ ծանոթ տարբերակն աշխատում, որտեղ ինքը արդեն ինքը իրոք բանի ասած Աշոտ Ղազարյանի մանրապատում, ասում է խառն է, հիմա ինքը խառն է, ինքը այդ ոչ թիմ ունի, որով ասենք կարողանա այդ գործը անել, ոչ տեսլական ունի, և նաև ասենք այդ հաստատ ինքը հասարակության հետ էլ ազնիվ չի, դրա համար մենք առաջիկայում կսպասենք լուրջ սենսացիաների,